Նովրուզի տոնին Հայաստանում իրանցից զբոսաշրջիկներին ներհոսք է, վերջին օրերին գրանցվել է Իրանից Հայաստան ավիաչվերթների հայտերի աննախադեպ ցուցանիշ, հաստատվել է 116 հայտերի մի մասը։ Որոշակի խնդիրներ ոչ Հայաստանի մեջ պատահելով, այլ ինքը Իրանում արտաժույթ բավականին թանկացել են, մոտ կարող եմ ասել վերջին ամիսների ընթացքում 30-40% թանկացել է արտաժույթը, տեղական ազգային գումարը արժե զրկվել է։ 2017 թվականին Հայաստան այցելել է 220,000 իրանցի զբոսաշրջիկ, ինչը 16% ավելի էր 2016 թվականի ցուցանիշից։ Այս տարի միայն Նովրուզի տոներին իրանցի զբոսաշրջիկները մոտ 20% ավելի են անցած տարվանից։ Ակտիվ մարքեթինգային քաղաքականություն ենք իրականացրել 2017 թվականին, այսինքն 2018 թվականի զբոսաշրջային սեզոնին ընդառաջ։ 2017 թվականին Իրանի Իսլամական Հանրապետությունում կազմակերպվել է ռոդշոու 4 քաղաքներում՝ Ուրմիա, Թավրիզ, Սպահան, Թեհրան։ Քաղաքապետարանի ներկայացուցիչը պնդում է, որ մայրաքաղաքը պատրաստ է ընդունել իրանցի զբոսաշրջիկների նոր խմբեր։ Զվարթնոցից Երևանի կենտրոն բերող նաև երկրի տեսարժան վայրեր տանող ճանապարհներին արդեն կան նաև պարսկերենով գրություններ։ Լիլիթ Ասլանյան, ժամը 13:00։